Սիրելիներս, Աստված օրհնե բոլորիս։ Ուզում եմ մի հարցի պատասխանել ու որոշեցի այսպես հանրային պատասխանել, որովհետև շատ են տալիս ու տալիս են հիմնական իմ ծանոթներս ինձ, դրա համար է ոնց որ իմ ծանոթներս հիմնական իմ դրուզյաներս են Facebook-ով, ուզում եմ միանգամից այս հարցի պատասխանը ուղղել բոլորիդ, որովհետեւ միանգամից ոնց որ քանի որ դուք ինձ եք հարցնում, ձեզ կարծիքը իմանաք, օրինակ ես ոնց եմ մտածում։ Ու հարցը հետևյալն է, երբ որ դուք հարցնում եք, եթե մարդ հիվանդ է կամ նեղություն կամ խնդիրներ էս ունի, երբ որ մարդիկ հարցնում ասում են ոնց ես, բայց չասենք իրական վիճակ, այսինքն իրական ձևի չպատասխանենք, որ վատ ենք, կամ հիվանդ ենք, կամ տկար ենք, կամ աղքատ ենք, մի խոսքով։ Հիմա ես պատասխանում եմ այս հարցին համաձայն Աստծո խոսքի, ինչ ձև կարելի է պատասխանել։ Որովհետև դուք ասում եք, չէ՞ որ մենք հավատում ենք էլի Աստծուն, բայց ինչ ձև պատասխանենք։ Կարդում եմ Աստվածաշնչից։ Նայեք ինչ հետաքրքիր մի գեղեցիկ տեղ կա գրված։ Հեսու 14-րդ գլուխ 7-րդ խոսքից։ Սա այն տեղն է, երբ որ Մովսեսը 12 լրտեսներին ուղարկեց մի երկիր, որը որ պետք է իրաք գնային ու լրտեսեին տենային այնտեղ ինչ երկիր է, ով էին այնտեղած ով էր թագավորը, ով էին այնտեղած բնակիչները, ինչ զորք ունեին, ինչ կաներ նրանց ռեսուրսները, ինչ հնարավորության տեր ազգ էին։ Ու երբ որ 12 ցեղից ամեն մեծ ցեղից մի հոգի Մովսեսը մարդ ընտրեց ու ուղարկեց, որի մեջ որ կար Քաղեբն ու Հեսուն նաև։ Ու երբ որ իրաք մտան այս տվյալ երկիրի մեջ, իրաք տեսան մի սարսափելի բաներ, որ իրաք իրաց տեսնում էին որպես մարախներ էս մարդկանց դեմ, այսքան փոքր էին իրաք երևում։ Այնտեղ շատ մեծ հսկաներ էին, բոյով, բուսատով, մկանոտ, լցված, զորավոր, համարձակ, դուխով։ Ու երբ որ իրաք տեսան այս մարդկանց, իրաք իրաց սկսեցին արդեն արժեքազրկել, իրաք իրաց աչքերի մեջ արժեքազրկվում էին։ Ինչի՞։ Որովհետև իրաք իրաց տեսնում էին, թե իրաք ինչքան փոքր էին այն մարդկանց նկատմամբ։ Ու երբ որ նրանք ետ եկան այս 12 հոգին, Մովսեսին լուր բերեցին։ Ու այն 10 հոգին բացասական գոռում էին. Նրանք մեզ կոչնջացնեն, նրանք մեզ կսպանեն, նրանք մեզ կուտեն ուղղակի, հում կուտեն։ Մենք հնարավորություն չունենք, մենք շանս չունենք։ Ու այն երկու հոգու պատասխանն եմ հիմա կարդում։ Նայեք ինչքան նման այսօրվա մեր կյանքին, որ օրինակ դու հիմա մի բանի հետ ես հանդիպե, մի մարտահրավեր կա քո դեմ ուղված սատանայի կողմից, մի հատ հիվանդություն է ելե, մի հատ ես չգիտեմ դժբախտություն է ելե, աղքատություն է գլուխ բարձրացրե, մտքերի վրա խնդիրներ է դուրս եկե, ու ասում ես վсё վերջ, էլ ելք չկա, ինչի, որովհետև հարևանիս էս ինչը մահացավ էս հիվանդությունով, իմ էս ինչս մահացավ էս հիվանդությունից, այն մեկ ընկավ էս ինչ պարկերի տակ էլ ելք չկդավ, ելավ կախվավ, ու սենց լիքը բացասական, բայց միաժամանակ ճիշտ օրինակներ, որը որ այսօր մեր օրերի մեջ կա։ Բայց նայեք Աստվածաշունչն ինչ է ասում, սիրելիներս, այս տեղը Հեսու 14-րդ գլուխ 7-րդ խոսք։ Քաղեբի խոսքերն է։ Ինչ է ասում։ Ես 40 տարեկան էի, երբ Տիրոջ ծառա Մովսեսը ինձ Կադես Բարնեայից ուղարկեց երկիր հետախուզելու, եւ ես նրանց սրտիս մեջ եղած պես անկեղծ լուր բերեցի։ Սակայն ինձ հետ վեր գնացող իմ եղբայրները ժողովրդի սիրտը թուլացրին, բայց ես ամբողջովին հետևեցի իմ Տեր Աստծուն։ Այն օրը Մովսեսը երդում արեց ասելով. այն երկիրը, ուր քո ոտքը կոխել է, հավիտյան քոնը եւ քո որդիները թող լինի, իբրև ժառանգություն, որովհետև դու ամբողջովին հետևեցիր իմ Տեր Աստծուն։ Նայեք ինչքան հետաքրքիր տեղ էր։ 7-րդ խոսքի մեջ ասում է, բայց ես, ասում է, բայց եւ ես նրան
սրտիս մեջ եղածի պես անկեղծ լուր բերեցի։ Նայեք ինչքան գեղեցիկ տեղ է։ Ինքն եկավ նույն այն ինչ որ կար, նկարագրեց, այո, հսկա էին, մեծ էին, ուժեղ էին, զորավոր էին։ Այն մարդիկ են 10 հոգին ու տոճկա էին դնում այստեղ, կետ էին դնում, վերջակետ էին դնում։ Մենք նրա չենք կարա հաղթենք։ Իսկ ինչ արեց Քաղեբն ու Հեսուն, այս վերջակետը ստորակետ սարքին ու շարունակում էին, բայց մեր հետ Աստված է, մենք կանցնենք, մենք կհաղթենք եւ մենք կժառանգենք։ Նրանք չունեին այս տեսողությունն ու այս հավատքն ու գիտակցությունն ու հասկացողությունը, որ կա նրանց հետ Աստված։ Հիմա պատասխանում եմ ձեր հարցերին։ Այո, կա հիվանդությունը, այո, կա այս խնդրը, կա այս խնդիրը, բայց ստորակետ իմ հետ Աստված է, ես կհաղթեմ։ Բայց ստորակետ Քրիստոսը 2000 տարի առաջ այս հիվանդության համար գինը վճարել է, որ ես այսօր լինեմ բժշկված։ Բայց ստորակետ Քրիստոսը մահացավ ու հարություն առավ ու գրված է, որ Քրիստոսը աղքատացավ, որ ես լինեմ այսօր հարուստ ամեն հոգևոր բարիքներով եւ լինեմ հարուստ ամեն բարի գործի համար։ Այո ու ամեն։ Բայց ստորակետ իմ հետ Աստված է։ Հարցնում եք ինչ ձև պատասխանել։ Ես ձեզ ասում եմ։ Մի վերջակետ դրեք, վերջ, всё, մահացանք, մեռանք, ելք չկա, բրծում չկա, մեր հարևան Վազգենի չդեմ ում թորը մահացավ։ Իրանք վերջակետ էին դրել։ Դու այսօր ես վերջակետը ստորակետ սարքե, բայց ես ունեմ Աստված։ Բայց Քրիստոսի վերքերով ես բժշկված եմ։ Բայց Տիրոջ ձեռքը չի կարճացել, որ ինձ փրկե, օգնե, օրհնե ու այս խորը փոսից բարձրացնե։ Ստորակետ, բայց այո, այսօր մեղքի մեջ եմ, բայց Տիրոջ ողորմությունն ու շնորհքը շատ մեծ է, որ ինձ փրկե, ներե ու արտարացնե, եթե ես ապաշխարեմ ու դեպի նրան դառնամ։ Այո ու ամեն։ Աստված օրհնե քեզ։ Հավատա Աստծուն, Աստծո խոսքին եւ նրա խոսմունքներին։ Հիսուսն ասեց. «Ինչ որ խնդրեք Հորից, իմ անունից կտրվի ձեզ»։ Ես չեմ մտածում, որ Հիսուսը խաբում էր։ Բայց ստորակետ, ինչ որ խնդրեմ Հորից, Հիսուսի անունով կտրվի ինձ։ Բայց խնդրում ենք չկա։ Մի փոքր է խնդրե, մի փոքր է աղոթե, մի փոքր է հավատա, մի փոքր է վստահ է ու կտեսնես հրաշքդ։ Բայց հաստատ դե չեմ մտածում, որ Աստվածաշունչ կարող է խաբել։ Ես նայելով իմ կյանքիս, այո ու ամեն, կարող եմ ասեմ հաստատ։ Երբ որ իմ ֆինանսական կյանքս էր 0.000000001%, բայց հավատում էի Աստծո խոսքին։ Երբ որ չկար աշխատանք, չկար գործ, առողջության լուրջ խնդիրներ կար, թե իմ ծնողիս հետ կապված, թե իմ հետ կապված, բայց ստորակետ, մենք ունենք Աստված։ Լուծվավ, ժամանակի հարց էր։ Ես հավատում եմ Աստծո խոսքին, ինչ որ գրված այնտեղ կենտանի է։ Ես հավատում եմ, որ Տիրոջ խոսքը ինքը կենտանի է նրանց համար, ովքեր որ կհավատան։ Սիրելիս, թույլ չտաս, որ Աստծո խոսքը մահանա քո կյանքի մեջ։ Թող կենտանի ձևի գործե քո կյանքի մեջ։ Ու միշտ ջրի հավատքով այս խոսքը, որ ինքը ծաղկի, որ ինքը սահմաններից դուրս գա, ու գիտեք ինչ մի հատ հետաքրքիր տեղ կա գրած Եսայա մարգարության մեջ, ասում է ճարպի պատճառով լուծը պետք է կոտրվի։ Ինքը այս օրինակը բերում էր եզի, երբ որ եզի վրա լուծ էին դնում, երբ որ ինքը շատ էր այս ցորենն ու գարին ուտում, ճարպը շատանում էր ու լուծը կոտրվում էր։ Այսօր մեզ է ուղված։ Կեր Աստծո խոսքը, որ քո օծությունը, ճարպը, յուղը պարարտանաս, ու այն ամեն տեսակի լուծեր լինի կոտրված։ Հիսուս Քրիստոսի անունով։ Աստված օրհնե քեզ։